Պարոն Վարդանով, հրապարակումներ եղան այն մասին, որ իսրայելցի մասնագետները Ադրբեջանում ադրբեջանցիների խնդրանքով նոր մատակարարված զինատեսակները փորձարկել են Հայաստանի դիրքերի վրա։ Իհարկե եղան հրապարակումներ, որ օպերատորները հրաժարվել են, պատվիրակության ղեկավարն է փորձարկել եւ այլն, ինձ ամեն դեպքում հետաքրքիր է միջադեպը ինչպես կմեկնաբանեք, ինչու է Իսրայելը վերջո գնաց այդ քայլը։ Դա ինֆորմացիոն արտահոսք է, ճիշտ է։ Ինֆորմացիոն արտահոսք ու ֆիրմայի ներկայացուցիչները շահագրգիռ չեն նման բաների վերաբերյալ, ասենք, որ տեղեկացվի աշխարհը, շահագրգիռ չի նույն ձևով, որ Իսրայելում տեղյակ լինեն։ Փաստորեն այդ արտահոսքը ապահովվել է զուտ դրա համար, որ Իսրայելում ներքին ինչ-որ հարցեր լուծվի։ Կարծում եմ դա ուղղված է ավելի շուտ, ասենք, իրենց պաշտպանության նախարարի դեմ, Լիբերմանի դեմ, որը թուրքերի թիվ 1 հարազատն է, Լիբերմանը նախկին արտգործնախարարն էր, հիմա պաշտպանության նախարարն է իրանց, շատ հետաքրքիր սորտ է հայացյաց, նույնիսկ իր լկտի հայտարարությունը մի ժամանակ, ասենք, համացանցում դրված էր, որ իրան հարցրել են Իսրայելը երբ կընդունի հայոց ցեղասպանությունը, ինքը շատ սարկազմով, հեգնանքով պատասխան տվեց։ Իրա դեմ է ուղղված։ Հիմա մի խնդիր էլ կա, որ եթե հրաժարվել են օպերատորները նման բան անեն, իսկ հրաժարվել են մյուս անգամ իրենց ուսուցիչները, ովքեր որ դասավանդում էին թուրքերի հատուկ նշանակության ստորաբաժանումներին, տարբեր սարքավորումներ կա իսրայելական, որ աշխատել է, այդ իրանց օպերատորները աշխատել են, թե չէ, դա հարցեր է, որ մնում է, բաց հարցեր են։ Իմ կարծիքով Իսրայելը շատ ակտիվ բան անում, թուրքերի հետ համագործակցում է, Մերձկասպյան թուրքերի հետ, զուտ հակաիրանական ճակատ ստեղծելու նպատակով։ Այս ամեն ինչը ավելի շուտ իրենց այդ բացվել արտահոսքը ուղղված էր ինձ թվում է ներքին ինչ-որ հարցալուծում քաղաքական, վերջապես հիշենք, ասենց մի շղթա է այդում Իսրայելի հետ կապված, որ իրենց նախկին եւ ոչ այնքան նախկին քաղաքական գործիչներ, որ եկան Հայաստան, փորձում են ջերմացնել Հայաստանի հետ հարաբերությունները, հետո Շավարժ Քոչարյանի հայտարարությունը, որ մենք միգուցե գնենք իրենց այդ անօթաչու սարքերը, որը ես համարում եմ բավականին սխալ մոտեցում, չի կարելի Իսրայելից բարձր տեխնոլոգիայի բաներ գնել, որովհետև դա այն բաներն է, որ զենքի գինը ավելի շատ որոշում է ուղեղը, ոչ թե իր զենքի գնագոյացման մեջ շատ քիչ դեր է խաղում պայթուցիկը, մետաղը, ավելի շուտ ուղեղի աշխատանքն է, չէ՞։ Նման բաներ պիտի մենք ինքներս մեր մոտ զարգացնենք։ Ենթադրաբար թվերը այնպես ենթադրական են, էլի, ասենք մի խարուպը արժե $500,000։ $500,000-ով նմանատիպ սարքեր Հայաստանում կարելի է սարքել երևի 2000 հատ կամ 1000 հատ։ Չի կարելի, ասենք, այդ վատնել միջոցներ, այ ոնց որ Իսկանդերը իմ կարծիքով սխալ բան էր գնելը։ Մենք պիտի ավելի շուտ գնեինք սկադերը, որոնք այդքան հեռու չեն խփում ու այդքան ճշգրիտ չեն, բայց 1000 հատ կարային գնենք 2-3 հատ Իսկանդերի գնով։ Իսկ սկադը այն բանն է, որ եթե հիշում եք, նույնիսկ Եմենի ապստամբներն են կարողանում օգտագործեն Էլ-Ռիադի վրա, Սաուդյան Արաբիայի վրա։ Պիտի խելամիտ օգտագործենք մեր ոչ այնքան մեծ ռեսուրսները։ Պարոն Վարդանով, ապրիլյան էսկալացիայի ժամանակ հիշում ենք հիմնականում պրոռուսական ուղղվածություն ունեցողները շատ էին նշում, որ տանոթաչու սարքերն են էական դեր ունեցել, հենց դրանից հետո ակտիվացան խոսակցությունները, որ մենք կարող ենք Իսրայելից գնել, բաց է շուկան, պարզապես մեր մոտ չկա ցանկություն այդ տանոթաչու սարքերի մասով։ Ես չեմ կարծում, որ ճիշտ զրույց է, ասենք, որ հենց մենակ իսրայելական զենքերով էր թուրքը լկտիացել այն աստիճան, որ ապրիլին փորձեց լայնամասշտաբ գործողություններ անի։ Իրենց լկտիացրեց մեծաթիվ տանկերի քանակը, որ իրանք նոր ձեռք էին բերել Ռուսաստանից։ Պետք չի մոռանալ, որ մեր արտիլերիայի
հարվածը եղավ կենտրոնում կուտակված մեծ քանակի զրահմեքենաների եւ տանկերի վրա, որոնք ռուսական արտադրանք էին, որոնք պատրաստվում էին գրոհին Ասկերանի, Ստեփանակերտի ուղղությամբ։ Չգրոհեցին, իմ կարծիքով դա բարձրաձայնել եմ մի քանի անգամ, այն էր պատճառը, որ չգրոհեցին, որ կենտրոնից մենք ուժեր չտարանք հյուսիս դեպի Թալիշ եւ հարավ դեպի Լալալայքին, այլ ռեզերվներ գոյացան, ասենք մարդկային զինվորական ռեզերվներ գոյացան կամավորներով եւ կարողացան, ասենք, անցքերը փակել պաշտպանության բանակի պաշտպանական համակարգի մեջ կամավորականներով։ Հսկայական ռեզերվ կուտակվեց 5-ից 7000 հոգի 20-25 հազարանոց բանակի համար դա հսկայական ռեզերվ է, ու մենք դրա կարիքը չունենալով հյուսիս-հարավը, ասենք, ուժեղացնելուց կենտրոնը թուլացնել, թուրքերին զրկեցինք այդ մեծ հաճույքից ռուսական զրահատեխնիկան օգտագործելու։ Փաստորեն իսրայելական զենքերը, որ իրանք ունեին, դրա ավելի շուտ ապահովող զենքի տեսակներ էին, քան ռեալ հարվածող ուժը։ Ռեալ հարվածող ուժը հենց ռուսական էր։ T-90-ները, այդ BTR-ին 3, 4, 5, 6, 15 Իսկ ապրիլից մինչև այսօր մենք դրա հետ կապված ինչ-որ քաղաքականություն տարել ենք, կանհրաժեշտություն, մենք տեսնում ենք, որ շարունակվում է զենքի մատակարարումը Ռուսաստանի կողմից, ռուս-ադրբեջանական հարաբերություններն էլ ավելի են խորանում, զարգանում, պաշտպանության նախարարի այցը իրենց նաև Մոսկվա, ինչ կարող ենք անել այս ուղղությամբ։ Մենք կարող ենք ռուսի պես անթասիբ չլինել, ռուսը ոնց էր մի քանի կոպեկով մոռացավ իր սպաների արյունը, մեկ սպայի արյունը, ինքնաթիռի խոցումը, չէ՞։ Մենք պիտի այտենց անթասիբ չլինենք, չնայենք, չնմանվենք, ասենք, այս տարածքային գեգեմոն Ռուսաստանի պահվածքին, մենք մեր պահվածքը դրսևորենք։ Օրինակ, ով է ասում, որ մեր դաշնակցի տարածքում չենք կարող հատուկ գործողություններ անել կանխելու թուրք-ռուսական հարաբերությունները։ Ով է մեզ դա արգելում։ Պետք չի մոռանալ, որ անսպասելի 70-ական թվականներում Ֆրանսիայի տարածքում անսպասելի պայթեց ռեակտորը, որը պիտի Իրաք ուղևորվեր, հասկանում եք։ Բնական է, դա Իսրայելի արարքն էր իր դաշնակից Ֆրանսիայի տարածքում, որպեսզի, ասենք, փողի խաթր ֆրանսիացին չմոռանա իրենց այդ եղբայրական հարաբերությունները, ով է մեզ դա նման բաներից, ասենք, հեռու պահում։ 90-ական թվականներին երևի շատերը տեղյակ չեն, բայց մենք հետախուզական մի պրավալ ենք ունեցել, երբ որ Մոսկվայում հայտնաբերվեցին մեր հետախույզները, հետախուզության վարչության պատասխանատու սպաներ, որոնք Ռուսաստանում, Մոսկվայում որոշ գործողություններ էին նախապատրաստում։ Պետք չի մոռանալ, ասենք, այն փաստը, ինչի համար Վանո Սիրադեղյանն է հիմա հետապնդվում։ Նա 90-ական թվականներին լկտիություն ունեցավ ճակերտավոր իր երկրի շահերը պաշտպանելով, միգուցե սխալ որոշում կայացնելով, հատուկ նշանակության մի խումբ ուղարկեց Մոսկվայում ինչ-որ հարց լուծելու։ Ով ասում, որ մենք չենք կարող այդպես բան անենք հիմա։ Դա ինչ-որտեղ հանցավոր է ստացվում, չէ՞, ասենք, մեր դաշնակցի տարածքում, բայց մեր դաշնակցի պահվածքը ոնց է։ Ինքը տասնապատիկ չէ, հազարապատիկ ավելի հանցավոր է, քան մենք, որտեղ ինքը Թուրքին հզորացնում է այն աստիճան, որ ռուսական զենքեր եթե միաժամանակ կրակեն, երևի 1 միլիոն մարդ կարող է անավերացնի, ու եթե Ռուսաստանի տարածքում մենք օրենք խախտելով ինչ-որ սարքեր փչացնենք, կամ ինչ-որ ռուսական պաշտոնյայի բացահայտենք իր լկտի պահվածքը եւ այլն, ու շանտաժով ստիպենք, որ ինքը հետ կանչի իր, ասենք, ստորագրությունը ռուս-թուրքական հարաբերություններից, ով ասում, որ նման բաներ չի կարելի անել։ Պետք չի վախենալ դաշնակցի մռնչոցից։ Ռուսը ինչքան մեծ է դաշնակից, այդքան էլ Թուրքին, ասենք, ստրատեգիչский партнер է ըստ իրանց ասելու։ Ինքը փողին մունատ ամեն ինչ կանի։ Եթե հնարավոր է օրենքի սահմաններում մի բան անել, օրենքի սահմանում պիտի այդ ամեն ինչը կախվի։ Եթե հնարավոր չի, կարելի է եւ օրենքը շրջանցելով որոշ բաներ անել, թեկուզ բռնվել, դատվելով, ինչ ա եղել։ Երկրի համար կարելի է եւ դատվել մի քանի տասնյակ տարի նստելով օտար բանտերում։ Օրինակ, վերջերս ՆԱՏՕ-ի զորավարժություններին մեր մասնակցությունը Վրաստանում ինչ որ կերպ կարող ենք ասել, որ հակակշիռ ստեղծելու քայլեր են, թե էական չեք համարի, օրինակ։ Չեմ կարծում, որտեվ նման բաներ անընդհատ գնում է, մեր ռազմաքաղաքական վերնախավը
ավելի շուտ փորձում է միաժամանակ մի քանի աթոռի վրա նստի, ոչ թե հակադրվի Ռուսաստանին։ Ռուսաստանին հակադրվելու համար մի քիչ ավելի լուրջ մարմնի շարժումներ են պետք, բայց ես կարծում եմ, որ պետք էլ չի Ռուսաստանի հետ հակադրվել։ Ով ասում, որ անպայման պիտի լինի կամ Ռուսի հետ կամ Ռուսին հակառակ, ոչ։ Եկեք մենք մեր գործը առաջ տանենք։ Նայեք, Գյումրին արդեն քանի տարի է Ռուսաստանի հետ պայմանագիր ունենք, որ ինքը բազան ունի, արդեն 25 տարի, չէ՞, 25 տարի։ Մինչև հիմա մենք իրենց անհրաժեշտությունը ունենք, մենք իրենց կարիք ունենք, իրենց անհրաժեշտությունը կա այդտեղ գտնվելու։ Մինչև հիմա մենք ոչ մի բան չենք արել այդ մեծագույն անցքը փակենք։ Մինչև հիմա մենք այն հարցը չենք լուծել, որ ինքնուրույն կարողանանք Օսմանների դեմը կանգնենք։ Հələ հակառակը ավելի ու ավելի ենք սերտացնում Ռուսաստանի հետ կապը, այդ համաձայնագիր ստորագրելով ընդհանուր հրամանատարության, որը որ բերում է ավելի շատ դրան, որ մենք ավելի ենք արխայնանում այդ հատվածում, անցքերը մեծանում են։ Հակառակը պիտի անենք։ Մենք պիտի գանք այն դրան, որ այդ լրիվ հարավային մեր սահմանները այնքան անառիկ կլինեն, այնքան գերհզոր բանակով ու զինված ուժերով, պատրաստված ռեզերվով, ոչ թե թղթի վրա ստորագրած ռեզերվով, այլ պատրաստված ռեզերվով համալրվելու, ասենք այդ զորամասին պատրաստ, այնքան ռեալ ուժ ունենանք, որ ռուսի կարիքը չունենանք, ու ռուսը այդ վաղ հավատացեք ավելի լավ դաշնակից կլինի։